Ողջույն բոլորին, գիտեմ, որ այս թեման շատ շատերին է հետաքրքիր, դրա համար նկարում եմ այս հոլովակը։ Եկեք տեսնենք, թե ինչ են նվիրում բլոգերին իվենթի ժամանակ։ Ես այստեղ հավաքել եմ բոլոր տուփերը, նաև այսպես ունեմ, ու ուզում եմ միասին բացենք։ Մնացեք ինձ հետ, եթե ձեզ հետաքրքիր է։ Առաջինը զարդ, Gilberto Martinez ֆիրմայից, որոնք շատ որակով են, իմ այս տակի զարդը երևի 2 տարուց ավել է, ես ընդհանրապես գիշեր-ցերեկ չեմ հանում ու մի գրամ գույնը ուղղակի չի գցել։ Տեսեք, այսպիսի գեղեցիկ զարդ։ Ահա, անցնենք առաջ։ Քանի որ Gilberto Martinez-ին անդրադարձանք, եկեք բացենք նաև երկրորդ զարդը։ Ահա։ Այ այսպիսի Cartier թևնոց իր բանալիով։ Շատ-շատ լավն է որակը, այստեղ նաև ներսում գրվածք ունի, մի խոսքով շատ լավն է որակը։ Ինչ ունենք։ Գեղեցկության սրահի կողմից հասա այսպիսի գեղեցիկ փաթեթավորմամբ, LS գեղեցկության սրահից ունեմ 15,000 դրամի նվեր քարտ, որից կարող եմ օգտվել յուրաքանչյուր պրոցեդուրայի համար։ Անցանք առաջ, ինչ կա այստեղ։ Candle Collection by Lunex Home։ Մոմա, ոնց հասկացա, ու ինչ հետաքրքիր է։ Տեսեք, այսպիսին է, փակած վիճակով, հիմա բացեմ։ Շատ հետաքրքիր է, նուռը։ Անուշաբույր մոմ է, այսպես։ Շատ սիրուն համ դեկոր է։ Նաև կարող եք օգտագործել իրեն վառել։ Սա այսպես, այստեղ ինչ ունենք։ Ayurvella, Ayurvella շոկոլադը։ Սենց սիրուն փաթեթավորմամբ Ayurvella շոկոլադներ է ձեռագործ։ Այստեղ կաթնամթերք ունենք, Արարատյան, նոր ինչ-որ ընկերություն է։ Ունենք յոգուրտ, այսենց մեծ յոգուրտ, և ունենք թթվասեր 20%-անոց։ Իմ համար նորություն է, ես պիտի փորձեմ, որ կարողանամ կարծիքս ասել։ Դրա համար կարող ես Instagram-յան էջիս միանալ, այնտեղ կկիսվեմ իմ կարծիքով արդեն։ Իլիկ, այսպիսի հավես բաներ ունենք Իլիկից։ Անկողնային պարագաներ են կարում, մանկական բարձեր, օրորոցի կողային բարձեր, մի խոսքով այդպիսի մանկական հավես բաներ այստեղ ունեն։ Մի հատ ադիալ է, այսենց ներսը այսպես, դուրսը այսենց փափուկ։ Ունենք արջուկ, հիմա բացեմ։ Այսպիսի արջուկ, էլի կարված, ու այսպիսի սավան, աղվեսիկներով։ Որակը շատ-շատ լավն է, իսկ տեսքն ու գույները նույնպես հավանեցի, անպայման կօգտագործեմ։ Եվ իհարկե, մոռացա նշեմ, այս գեղեցիկ, ոյ, ծաղիկները նույնպես նվերների ցանկում է։ Իմ նվերներն այսքանն էին, մեկնաբանություններում գրեք, կուզեիք դուք էլ լինել բլոգեր ու ստանալ այսպիսի նվերներ, թե ոչ, իսկ ես արդեն ձեր ակտիվությունից կհասկանամ հետաքրքրվածությունը և կնկարեմ հաջորդ մասերն արդեն։ Չմոռանաս հետևել իմ ալիքին, որպեսզի բաց չթողնես ավելի հետաքրքիր հոլովակներ։ Շնորհակալ եմ, որ դիտեցիք, մինչև վերջ։